Ալաշկերտը կդառնա աշնանային չեմպիոն, այսպես ասած, առաջնության առաջին հատվածը կավարտի չեմպիոնությամբ, իսկ այստեղ փայլում գոլի հեղինակ է դառնում պարզապես Արտակ Եդիգարյանը, մեկ հրաπαրակ Պալմերսոնը փոխանցում է կատարում, հարված գոլ, Նենադինյաց 1-1, հաշիվը հավասարվում է, բանացի հարձակվող Նենադինյացը գլխի ընկասելի հարվածով կարողանում է գնդակը ուղարկել Արսեն Բեգլարյանի պաշտպանած դարպասը, հանդիպման 38-րդ րոպեին հաշվի հավասարությունը վերականգնվում է, Անկյունայինը բարձրից փոխանցում, Դանիել Ստոյկովիչն էր պայքարում, բայց չկարողացավ հարվածել կրկին Արտակ Եդիգարյանի մոտ է գնդակը, հերթական փոխանցումը, հարված գոլ! Գոլի հեղինակ է դառնում Արտակ Եդիգարյանը, դուբլը ձևակերպում Ալաշկերտի 17 համարը, շարունակություն չի գտնում Հակոբյանը եւ ի վերջո փոխանցում է կատարում Արամ Լորեցյանին, շատ լավ փոխանցում էր Մարտին Գրիգորյան, հարված գոլ! Մարտին Գրիգորյան, բանացի երիտասարդ ֆուտբոլիստը, տեսեք թե ինչպիսի գոլի հեղինակ է դառնում հանդիպման վերջին րոպեին, ավել ճիշտ 89-րդ րոպեն էր, բայց դա արդեն էական չէ, այս պահին ինչպիսի գոլ է հեղինակում Մարտին Գրիգորյանը.